Лаврова Хайястанум хайтарарец, որ Ղարաբաղյան հիմնախնդիրը շուտ չի լուծվի, սա ինչ մեսիջ էր, հա, որ փոխանցվեց հայտարարությունը Լավրովի, որ գիտեք, բարդ խնդիրը եւ բանակցությունները այսպես շուտ չեն ավարտվի։ Բոլորս հասկանում ենք, որ շատ բարդ խնդիր է, առավել եւս որ կողմերից մեկը դիրքորոշումը գիտենք ինչպեսին, այդ պայմաններում բնական է ինք ամեն ինչ անում է Բաքու ու ստատուս կոն պահպանվի։ Ցունների կարողանան առաջ շարժվեն կողմերի միջև, պետք է լինի վստահություն։ Վստահությունը իր մեջ ենթադրում է նաև այն միջոցառումների իրականացումը, որոնց մասին խոսվել է եւ Վենայում եւ Սանկտպետերբուրգում։ Ինչպես նաև նորից հիշեցնեմ, որ ինչ վերաբերվում է հետաքննության մեխանիզմի տեղադրմանը, ապա դա Ադրբեջանի միջազգային պարտավորությունն է դեռևս 95 թվականի Եռախոմ պայմանագրով Ադրբեջան-Ղարաբաղ-Հայաստան, ինչպես նաև այդ հարցը մի քանի անգամ բարձրացվել է եւ նախկինում։ Վերջի անգամ դրա մասին խոսվել է Վենայում։ Օկոչերեն, դուք եկեք այդ Հայաստանն էլ հայկական կողմն էլ դուք եկեք այդ կարծիքին, որ իրոք բանակցությունները շուտ չեն ավարտվի եւ այսպես ճեղքում սпасել առաջիկայում խիստ կասկածելի է։ Գիտեք, խնդիր ինչու՞ մեկանում, եթե կողմերից մեկը ունի հետեւյալ դիրքորոշումը, կամ ամեն ինչ կամ ոչինչ, ապա բնականը բանակցություններում կլինի ոչինչ։ Կամ եթե հարցամդրումը դրվում է կամ ամեն ինչ կամ պատերես, ապա բնականը որևէ առաջընթաց չի կարող լինել։ Ու այնքան ժամանակ, քանի դա շատ տեսանելի է բոլորի համար, քանի Բաքվի դիրքորոշումը չի փոխվի, ուրեմն առաջընթաց չի լինի։ Դու գիտեք ինչ, Ադրբեջանի ԵԹՄ կազմում լինելը նշանակում է պահպանել եվրասիական տնտեսական միության մասին պայմանագրի այն բնույթը, որ նույնիսկ դիտորդը, ոչ միայն անդամը, նույնիսկ դիտորդ պետությունը պետք է որևէ քայլեր չձեռնարկի ի վնաս անդամ պետությունների կամ ընդհանուր առմամբ եվրասիական տնտեսական միության։ Դա ենթադրում է, որ եթե Ադրբեջանը ցանկանում է այս կամ այն ձևի մոտենալ եվրասիական տնտեսական միությանը, նա պետք է այդպիսի քայլեր չձեռնարկի։ Իսկ բավական է, եթե մենք խոսում ենք տնտեսական դաշտից, բավական է հիշել մի բան, որ ինքը շրջափակում է Հայաստանը, ակնհայտ է, որ դա գործողություններ են, որոնք ուղղված են ի վնաս անդամ պետության շահերի։ Դրա համար նորից եմ կրկնում, եվրասիական տնտեսական միության միանալը կամ դիտորդ դառնալը մեր կողմից էլ ողջունելի կլինի, եթե Ադրբեջանը կատարի այն պարտավորությունները, որը սահմանված են թե դիտորդ, թե անդամ պետության համար։